Այսպիսով սկսում ենք Tourism Restart Conference 2021 կոնֆերանսների շարքը, որի երրորդ հանդիպումը լինում է ինձ հարազատ Տավուշի մարզում։ Tourism Restart Conference ունի 3 հիմնական նպատակ։ Առաջինը փորձագետները իրենց փորձով կիսվեն ոլորտի ներկայացուցիչների հետ, երկրորդը կապեր հաստատել եւ համագործակցել եւ խորհուրդներով ու փորձով պատերազմի COVID-ից հետո փորձել ռեստարտանել ቱրիզմի ոլորտը։ Մեր գործակալությունը շատ դրական կարծիք ունի այսպիսի միջոցառումների կազմակերպման մասին, որովհետև ինչքան այսպիսի միջոցառումների քանակը շատ լինի, այնքան ավելի սպասարկման որակը կբարձրանա, եւ մենք կունենանք վերապատրաստված բազմաթիվ մասնագետներ, որը կնպաստի նաեւ զբոսաշրջության սպասարկման որակի բարձրացմանը։ Շատ կարեւոր է նաեւ ոլորտի ներկայացուցիչների հետ կապը, շփումը, ծանոթությունը, որոնց որի միջոցով իրականացվում է նաև փորձի փոխանակում։ Իսկապես շատ հաջողված միջոցառում է, անձամբ ես տիրապետում եմ շատ տվյալների, շատ հմտությունների, բայց նույնիսկ ինձ համար շատ հետաքրքիր է, շատ ուրախ եմ, որ Huawei Tour-ը նման միջոցառում է կազմակերպել եւ մեզ հնարավորություն է տալիս իմանալ ավելին եւ ինչպես նաեւ համագործակցության նոր եզրեր փնտրել։